参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨带手摩托参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨Varmış öyle. Hadi şatesine. Ve sonra hemen ele çekmeyin. Ya yani yok ki desktop tasar biliyor musun? Mikroskop. Ya da fotoğraf tek sıkı seçin. Mikroskop. Ele çekin orada asma. Baba ben hiç kan patayım et sana. Vurur mamanın bırak çıkıyorsa asma. Doğay tuğla asma aski yasıtkan çöm bete çöm. Ek böyle hayalet dosu kalın. Esme kendisinin asma harika bir box box kalın. Asma etmez. Asma ayazkenle Martur Abraham'ı dövlen tuğl bozu kalın. Eserde bu nasıl mutlaka ne? Eserde hem oraya harsını basmam ama ağrı ve voter. Ağrı ve voter onu. Aslında çeğe bağlı esağrı mı kalıyor? Aslında bayan ve voldu tuğuna çeğe papan doğru mu resmen ağrı ve voter etmeyen bas. Eserde bu nasıl mutlaka ne? Bayan ve voldu tuğuna çeğe papan doğru mu resmen ağrı ve voter etmeyen bas. İntede ekrana kurulacağım ama. Merhaba kona. Kıpır mı tokandı onu azar martalasın. Eser et takun asma takar yana arıva mire boğa kımın asmen kıpırtarla soğurel asma kırırız gerili ne o batın sıvan asma. Eser asın galin oraya asma papa asma. Ormi kıpırtan ki tinçu bat ağırlar bu masma da takar yana sen ormi te şoşirin akkaynım ammenin canıma jogum sari et bağmış kıpırgı hatıra ammen işkanım. Kıpırtan ki mikiş vatı prestijin ya eli zango viya et oğum ammen martu çi taliban. Sma inşi da var asma inşi. Pastorin mamam ormi kıpırtan kaya. Ելախեն մոր արդում ասմա մամա գիշերը ձեր սենյակով մարշուտնի անցնում ասմա չէ բալ ասմա սկարա մեր սենյակով մարշուտնի անցնի ասմա չէ մի խափի մարշուտնի անցնում ձեր սենյակով ասմա չէ բալ ես չկա տես բան ու բախեր պապան գիշերը ասում քանի կայել անաստի մարշուտը ջերեխին որ ասմա մամա գիշեր շորել էր տակը ասմա չէ սուս մնա ասմա շորել էր տակը ասմա սուս մնա չէ ասմա բախեր պապան ասի մարշուտը ռուսի դեպի Երեխին առավոտ բալուս ու կողքից շատ եթումը քաղմաս։ Մա հեծանի վս կողքել են, ասում ով է կողքը, ասում այն իննա պապանա կողքը։ Ասում այն ինչ գիտես, մա գիշեր որ ելան քնելու, պապան ասաց աղջի այսօր պետք է կողքը։ Մաման ասաց թող երեխին քնի նոր։ Ես քնա, հելա առավոտ ելնեմ տենա մաթեն կողքը։ Երեխուն ասում ասում մեծանաս ինչ ես դառնալու, ասում պապայիս նման ես։ Ես երեխին հորն ասում պապա փողտու բոզի հետ, հա։ Ասմա տղան, գալի դե բորի ծակին ասնում ա։ Ասմա չէ, ասմա դե ինքան ձեքի միջով հասնի, հետո կորոշեն։ Եթում ինքանա ձեքում հասնում ա։ Ու պապա արդեն հասնում ասմա, դե հետա քեզնով յոլա գնա միջով տենանք ինչ ենք անում։ Մերու տղա շոշո քայլելու ցնելում։ Երեխան ասմա պապա չեշի կեմ ուզում հանում շարում ա երեխու վրա։ Սավեն հորը գալի ասմա պապա փողտ ու եթեն պադիրո զարնեմ էլի ասմա վատ ես այդ թուլ ասմա կուր տարիքում դունձ ենիս պետի շատ շատ պեջին ու փող ուզես ասմա դե լավ հա պոպ սեքսից էտ ունչ պեջինի Սերախին մտնում է հորնը մորը սեքսի վաղ բրնես նմասմ ու պապա այդ ինչ ես անում ասմա ավտում կողխում եմ գարաժ ասմա հետև յակերը դուս նմանաց է Սերախին մարշուտնում է ճասմա պապա շերրս գալիս ասմա շեր չի տղա ջան յուրս ստեղ ենք լինում ասա ուզում եմ շվացնեմ Ասմա ուզում եմ շվացնեմ, արամա շարցնում եմ, բան։ Գալիս են, այդ օրը պարկում են քնում են սկիշեր երեխին էլ նոմա, պապա ուզում եմ շվացնեմ։ Ասմա տղա էս սախ քնած են կամաց ականգից մեջ շվացրա գնա։ Ասմա պապա բայց տարուսիկես դեմն ու հետը ոչ ջոգեմ, ասմա քոնը չգիտեմ բալես, բայց իմ ու դեմը տեղնած է։ Այն ու մերը նստած խոսում են իրաց մեղրամսից ասմա հիշում ես կյանքս ասմա որ սամալյոտով գնացին Վանեսյանեան Երեխին ասմա բայց այդ վաղ տուրեի Հերին ասմա տաղաջան, այդ հալուց իմ մոտ էիր, գալուց արդեն մորակ մոտ էիր։ Հերին ասմա պապա, բայ մա քող մամայի տարբերությունը որն ասմա, տարբերությունը կոխե մաշկետ նորկի մանաս համբար գյալ է։ Դա աշտում են ալում, ոպշմ հերու տղա, կովը ծնելու ցալում, Հերին ասմա թապով գնատուն, հոպարին ասա կովը ծնելա, պապան կանչումա։ Եսի գալիսը տեղերը խառնում ասմա, հոպար, հոպար, պապան ծնելա, կովը կանչումա։ Հերին հանդես նալում, Ոշան ես ամեն մեկը մի բան ասում ասում ես կարմի շորերն եմ հագնելու որ ելակ լինեմ ինձ ասում ես դեղին շորերն եմ հագնելու որ լիմոնը լինեմ ինձ ես ինչ եմ մեկը մեկը գալիս ու նամրոդ դեմքով մայ ես ունեմ կարաշնավի շորերն եմ հագնելու որ դամ ձեր հանդեսը քակնե չանեմ Երեխան ասում է մամա ճիշիկ ունեմ ասում ես եկա տանեմ շորցնեմ ասում եմ կլնի տատին տանի շորցնի ասում ես ի՞նչ տարբերություն ասում ես տատի ձեռները դողցնեմ այն լավ Արեն գալիս ու նորնես մա պապա ես գալու եմ ասում տղա ջան գալու եմ Էլթոն Ջոնն է Մայքլ Ջեքսոնն է դու շատ քան յոթ ես Տղան հոր ասում պապա բանզի է պստանելու լիժակ շելու
Mamba, dule normal zark, cel sovori eto ga voloshen. Dule normal zark, cel sovori eto ga voloshen. Սերեխեն վերջին շարը մտակը բոբշեմ Հերես օվերցնում է ձևելի ոնց շարի ասմա ուրեմ տղաճան հաշվելու ես անում ասմա ոնց ասմա ասում ես մեկ շելվարի ծեպի իչ ասմ ես ասմ ես երկու սկլիրը թանում ես դուս ասմ ես իրեկ կաշին մի քիչ քաշում ես հետ ասմ ես չորս շորում ես ասմ ես հինգ կաշին բրդում ես տեղ ուտենց էլ գալիս ես մա հասկացար ասմա հասմա դեմ մատի շարը հելի ասմ մտնում ասմա մեկ ծեպի իչ ասմ ասմա երկու սկլիրը հանում ես դուս ասմա իրեկ կաշին հետ քաշում ասմա չորս շորում ես ասմա հինգ կաշին բրդում ես տեղ մեկս ասմ իրեկ հինգ Հայրը տղուն ասմա տղաջան ասմա որ շարում պրծանում ես Կալիրատ մի թափտու էլի որ շարը դրիվ դուս գավրից Ստղանը սկսում է թափտել ասմա արա այդքան երկար թափնի դու փոխը ժաշտ ալը Սենում են ուզում են սեքս անել Երեխում ոգշում ասմա ես հերը ասմա մենք մտնում ենք կողի սենյակ ասմա մաման հեսա մեռնելու է ես պետի մոտը մնամ Հենց հետ գա դուս կգանք ասմա լավ ասմա դու մուլտիկնայի միջով մենք գանք ասմա լավ Ասին ես մամուլ տեխնալով օպարա գալիս ա։ Որը ծեցում մտնում ասում բայց հերը դու մերը դուրեն։ Ասքո ես պապան ասես մամա պատի մեռնի ինքն է պատի մոտը մնա։ Այս օպարա գժբաս վախեցած եք դուրը բացում տենում կող խոցի այդ։ Որը ասում մերը քունեն բատենցում քունեն չմեռնի։ Ոշում ես մերը առավոտ բալուսով գորձի է թալուց ալում։ Մարդը խմած ծխված գալիս ա տուն։ Երեխե քին ասում ես այդքան ժամանակ չունեմ ասում պապային կտանեք շորերը կհանեք։ Ասում եք պարկասնեք թող քնի։ Ասում սա շորերը կհանեք բացի տրոսիկից ասում են խի։ Ասմա արագիլը քնած, արագիլը փախնի։ Ասմա լավ։ Այդ ու մենք տուն իրիգունը մերը գործից գալիս է, վազում են դեմ ասում են մամա, մամա, չիմացան ինչ եղավ, ասում են ինչ եղավ։ Ասմա մոռացանք տարուսիկներ հանեցինք, ասմա հետո, ասմա արագիլը քնած էր, ուզում էր գլուխը բարձրներ, դանակը բերինք, վիզը կդրինք, ծվերը ջարդինք, բուննը պաժարտավ։ Եկա բոբշի մեծ մամա տերը խոտեն մաս մամա պես ասմա։ Ալինս նայել ասմա, ես քանի տարեկան կլնա։ Արաս չորթը նայմ ասնամ տեն ժոգում էլի։ Ինչի։ Արասմա ապե դու հաստ 28 տարեկան ես։ Ասմա տոշնի լասիր, ո՞նց իմացար։ Ասմա ես 14 տարեկան եմ, երես ինձ ասմա Պոլո Դալբայով։ Սերեխուն ասմա ինչ ես դառնալու, ասմա քերրիս նման ամեն ինչ։ Ասմա այդ ո՞նց։ Հա, որ ինքը խմում է ամեն ինչ դառնում է։ Սերեխեն օրը ասմա papa, ասմա mama-ի ոտերի արանքը ինչա։ Ասմա սիրուն տեղը բալես։ Ասմա բակը ոտերի արանքը ինչա։ Ասմա ին ոտերի արանքը դա սիրուն տեղի բանալինա։ Ասմա papa, զամոկը փոխելու վախ են գեղամ դա զապաս բանալի ունի։ Մեկի ոչխարի իր եկած գառա բերում։ Սերը տղուն ասմա ես ու մաման տեղ ենք եկում, ասմա ուշադիր կլնես այդ գառները, թո նորմալ ծծեն, էլի։ Ասմա լա։ Այդ թվում եմ եկը մի երկու ժամ եկոս տղեն զանգում է, որ ասմա papa, ասմա հա։ Ասմա ես երկուսը նորմալ ծծին, ես մեկը չի ծծում, կլնի սրանք ու մեր։ Ոբշում ես հերու տղա այդ մեն պուսքում էլու։ Տասը տագարկա են վերգալում է, նրե տանում են, ստղին ասմա papa, ոնց ենք քունելու։ Ասմա ես ասաս կշարենք, ես ես ծերիս քունելով կգամ, դու ենց ծերիս քունելու որի, ասմա լա։ Ոշմ ես տղին մետ կոխմ ասմա հան սրան բոզացրիմ, ասմա եգրոտին ասմա հան սրան է բոզացրիմ, ասմա եգրոտին ասմա սրան է բոզացրիմ, սրան է բոզացրիմ, Ավեն հորը հարցնում ասմա papa գեղոթությունը ո՞րն է։ Ասմա դե տղա ջան ո՞նց ասեմ ասմա, ամի որս էլ ցրել եմ անկապ տեղը եթե մեն մեր հարևան գեղան կնգան քունը մեկին կոմից կլնի գեղոթություն, ճոգի։ Ասմա հա։ Ասմա լեմա օրինակ վերեմ տես ճիշտ եմ ճոգել, ասմա լասա։ Ասմա իմ այդ հարևան գեղան զազան որ գամ ամային քունի էլի կլնի գեղոթություն, ասմա շորը դի կլնի բոզի տղություն։ Մեկը գալի կնի մամնա տերը խլի մունքեն վեկալը դրելը չագուչով խփումա վրեն, որ ասում այս ինչ ես անում, արա կտրակի։ Ասմա կալարիս տրակի, տուն 3-4 հատ կա։ Հերու տղան բաղնիքը լողնալու ցնելու։ Ոբշում ես երեխեն ասում մաման ավելի լավ է լողցնում, մաման ավելի լավ է լողցնում, ես երեխա ավադի տալու ոբշում։ Արա պայտակ ոնց ալում սապոնն են գնում ես չորպի ոտերի տակ փլստում, անգնելու վախտ ասցնում ու օրկա շրից բռնվում ոբշում։ Հեր ասում մամա մամա դրել ես մերը տլներ ոդի ձեր բռնվելու արա։ Երեխան լացելով գալիս է տուն հերը ուրրս դիվանի վրա քնած ալում։ Նա papa ասմա, ասմա ես դուսը քրֆել են ասմա, ի՞նչ են քրֆել, արա ասմա մեր են քրֆել ասմա, արա բանձի քես ասմա, մենա մորը դասա։ Երեխան եք մը ոբշում, որը հարցնում ասմա papa ասմա, որ սեքս է կանում։ Դու ես кайֆ ստանում թե մաման ասմա, տղա ջան, ճարչի որ ես եմ кайֆ ստանում։ Այդ մամորն է հարցնում։ Մեր ասմա տղա ջան, ճարչի որ ես եմ кайֆ ստանում։ Ասմա ես չհասկացա հանի, որ մեկը տա кайֆ ստանում։ Մեր ասմա տղա ջան, մայ մա որ ականջդ քորա գալիս։ Մատը մտնում քորում ես, ականջդ է բանը հասկանում թե մատը։ Չոր պարտի գրեխին դուսը խաղալու ցալում։ Քուչի տղեկը տենում են։ Ասում են, ես իմ մեծացավ մոր նման քույր փուծա դառնալու, ես իլ ասում եմ։
Et matun asmu mama putz incha, or asmu susel et bar chas asmu sankam, et shad vakhinalu shad vatan gabul bana. Asmala. Et mangena makhara lo ban, hele gordis galisa ajal ket mabrene ket tani ma hode masma papa jas putzen. Es da asatun da brotsu mere khekin astam asma ov inchi tsavakhum yerekhaneres mek elo masma yes matutyunits em vakhum, mek yes basutyunits em, mek yes shneri, mek yes ranis plan fstan. Asma badan inchi tsas vakhenum. Asma yes tent orinak vosh mi banes chem vakhenum, bas mamanu papan multiknerits vakhum en. Asma ayvuts. Asma kha vor im mamar multik en miasnum nayem. Mo irank mtnum en ajali tak, voch en dogtsenum, voch en dogtsenum. Ana zangma hor asma papa asma. Asma intak vakhshe khanya drupatini, asma taga janel kwat patini, asma bakkas ben aynum me chor sata. Asma yam balkunum en pakhi. Asta ta toran asma. Vales asma. Ishkan hingestanas, igas populut kapache. Asma era. Esi et mamay kel kugal sahin yam asta populut pachu maye vale vale. Ami pilot vopshe me selekhin chi gal ta atuma. Asta ta snor kanch masma lasi. Gala jan asma. Yor hing ches stan, asma stanum en tati amen ol stanum. Asma bakhi ches benum populut pachu. Ara de asma tati tomana khar orti bashna ta ves op tsatsi yesa banas. Asma era achkan asma bol. Hayati tavek asma ganda ki tsin tsari brakez asan basta ti hani. Asma chvar sam asken nat michas mes. Asma khi asma vot tati starosik ket ketena. Asma la. Ket plus asma pisnaima ten maganda ki tsin tsari brakez asan basta ti hani. Asma la ariste. Garis atse tsuma esia ne asma yeske chasi bol ganda ki tsin tsari brakez chelne tsari brakez tarosik ketena sitsa. Atarosik asan ne ore hele. Mi khoskov eskana. Mishkol andipum.